եթե ինչ-որ մեկը խախտել է իր սկզբունքները, խախտել է ինչ-որ պայմանական սկզբունքները խախտել է, այստեղ բարոյականության հարց է դրվում։ Բայց որքան որն ավելի բարոյական, այդ կամ անբարոյական, այդ հանգամանքն ավելի անբարոյական, թե այն հանգամանքը, որ դու մտնում ես մարդու անձնական կյանք, անձնական կյանք, անձնական կյանքի մեջ։ Այսինքն ես մի առիթով ասեմ, հիմա այս լայն, այսպես կոչված բանով կօգտվեմ առիթից եւ կասեմ նորից նույն միտքը, մոտավորապես։ Եթե հատուկ ծառայությունները կապ չունի ինչ եղանակով իմ զուգընկերուհու կրծկալի միջից հանել են փաստաթուղթ կամ կհանեն փաստաթուղթ, որը իր մեջ կկրի ինֆորմացիա պետական անվտանգության կրելու իմաստով, ես օքեյ եմ։ Ընդ որում կրծկալը հագած վիճակում։ Ես օքեյ եմ։ Իսկ եթե հատուկ ծառայությունները եւ որևէ մեկը սադրանքներ անում, նախապատրաստում է այդպիսի բաներ եւ տեղադրում է այս կամ այն վայրերում եւ հետո գտնում է եւ հայտնաբերում է, ապա հարամ բռնի իրենց կերած հաց։ Զուգընկերուհու ասացի, պարոն Աղազարյան։ Հա։ Պարոն Հակոբյան։ Դրա հետ կապված էլ կային հակասական տեղեկություններ, որ Չէ, հիմա ասեմ, զուգընկեր է, ոչ թե զուգընկերուհի է։ Հիմա Եվրոպա չի գրում, ասել թե զուգընկեր, ինչ տարբերություն։ Ինչ կապ ունի դա։ Բան, ասել, բան, շուստրի հարց է տալիս, էլի։